arcaia canto mi ganzera da chegiti noi mi sto strada mus michela gutze hachten charin eros nere bari utiran anto makan ganzerin hopari hop hop hopari ganzera hovetera hop hop duluzir bolor hameluknera hop hop kailara uke gatneset kera hop hop kone kalinen bolor ganzera hopari ganzera. Ժողովուրդ, այս ամենի չի տակից ո՞նց են դուրս գալու։ Ուն դուրակ միտնա, թող ենել մտածի։ Է, ձի։ Կոծոպես։ Թող ինձ անեն։ Չէի դիտի։ Ուրա սորև է սովը։ Ժողովուրդ, լավ նորություն ունեմ։ Ուրեմն շեյխը երեք, որ պատահական իրան փրկեցինք, գեղեցկության մրցույթին մասնակցած բոլոր աղջիկներին հրավեր է ուղարկել դեպի Ռաս Մուհամմադ։ Ասես էս ի՞նչ լավ բան ասիր։ Գնանք սիրուն հագնա, գնանք Ռաս Մուհամմադնաց տժալու։ Նանո, մենք չեն գնում այնտեղ տժալու։ Մենք գնում ենք հոպարի գանձերը փնտրենք։ Հա, ու մեկ էլ ինչ որ արաբական ազգային հագուստ է ուղարկել, որ պարտադիր այդ հագուստով պետք է լինենք։ Հələ մի րոպե, այսինքն մենակ կանանցով հիջաբներ եք հագնում ու գնաք Ռաս Մուհամմադ։ Կասկածելի է, օրինակ ես իմ կնոջը չեմ թողի գնա։ Ես շատ իմանավ է շեյխի մտքին ինչ կա, կարող է ուզում է իր հարեմը մի հոգով էլ ավելացնի։ Ես էլ այն ինչ չեմ թողի, թողեմ ես կարմիր գլխարկը գնա դառնա արաբ գելի, փայ։ Կյանքս ինչ ես տես նայեմ, ես քեզ թողնում եմ, կարաս հանգիստ գնես դու։ Դի կոկոժվել ես, այսինքն քեզ այդ փաստը չի անհանգստաց, որ ինձ կարան փախցնեն։ Երեխեք, ես չեմ գալիս, դիկոն չի թողում։ Դրա մեջ բան չկա, որ ես թողեմ գնայի աղջիկների հետ ուրախանալ։ Ես ես թողում եմ։ Լավ, ուրեմն ես մենակ կգնամ։ Իե, Ղարիբն էլ ընդ աշխատանքի ուսուցման դասատու էր էլ, եղած չեղած մի հաշիվ։ Դու ոչ մի տեղ չես գնալու, ժենշինա, կագդա ես ձեզ մուշինա։ Ուրեմն լսի, մալչիկ, ես գնում եմ ու դու իրավունք չունես ինձ ինչ-որ բան արգելես։ Ահա, տունը մնացածն էլ գնաց, այսօր վերջապես համ գանձերը կգտնի, համ էլ իր կյանքի երկրորդ կեսին։ Ամուսնացածներ, իմ ետևից բասեին քայլով մարշ։ Ղարիբ ջան, դու Թագու ընկերը չես, բայց մեր ընկերն ես։ Թագուինը մեր քուրն է։ Հաստա չենք թողի գնա դառնա արաբ շեյխի կնիկ։ Նաապ, ի՞նչ ես անելու։ Ֆոկուս ես անելու չգնա։ Հա, էլի։ Հալե, հոպ, ու չգնաց։ Ֆոկուս պետք չի։ Մենք կգնանք աղջիկների փոխարեն։ Շագա մարշ։ Հաստորեն, այդ շեյխի իրա փրկության հետ կապված մրցույթի մասնակից բոլոր գեղեցկուիներին տանում է Ռաս Մուհամմադ։ Հա, բայց այդ հատուկ տորա մենակ կանանց է տանում։ Այսօր տղամարդկանց մուտքը Ռաս Մուհամմադ խստի վարքելված է։ Հա, էդի հեշ լավ չի։ Լավ, նա ինչ ենք անում։ Ուրեմն դու կանաց հետ նստում ես ավտոբուս գնում ես, մենք էլ Լովիկի հետ ավտոյով հետևներցդ են գալիս։ Մնում ենք Լովիկը ավտոճարի։ Լովիկ! Լովիկ! Ինչո՞ս ենք տամ լողվարտու, զոմբա, զոմբա է։ Հրես կնաց, իր էի թելաշս կակուս։ Չէ, շև ջան։ Խապում ես։ Հա, շև ջան, պրոսը գիշերը նենց բարձր իր խրստում չկարացա քնեմ։ Լավ, ուրեմն նայեք ոնց ենք անում, Կարենքը նենց ոնց որ է հենց զելնու գրետել է։ Սուզի, դու ճանապարհին հետևից այդ փշրանքները լցնում, մենք էլ փշրանքներով գալիս ենք։ Շեյխ ջան, այդ Հենզելն ու Գրետելը այն չարբախտ երկու աղբերները, չէ՞ որ հերը կախվավ։ Դո չէ։ Դրա գրողներն են երկու աղբերներ, Գրիմ եղբայրները, գերմանացի, ովքեր ստեղծագործել են մի խոսքով։ Սյուզի, խնդրում եմ, անենց հետքեր կթողես փշրանքներով, որ գտնենք ճամփ։ Շեյխ ջան, բայց ոնց որ հեքիաթում ստեղ էլ կարողա ճանապարհին ծտեր նուտեն։ Արա, ճիշտ ասում։ Այս Եգիպտոսում աչուձախ ծտեր են։
Ոոս նայմես ծտերը ֆրֆրում կուպալնիկներով։ Շուզի ուրիշ բան կցանես։ Շեֆջան, իս կարող է խոսքի դուխի ցանի։ Այո, դա։ Ցենդ կծրի էլի։ Շուզի մտածի որ ուրիշ բան ցանես։ Այնքան որ հետ կգտնեն։ Հասկացա՞ր։ Դե ջուրից։ Խայլիցա։ Հոբարի գանձերը։ Բարի մի դոպե։ Բայց ես զարմանում եմ այս արաբների վրա։ Ո՞նց է սպալյոնկա շորերով է շոքին ապրում։ Խարիբ ծնից կդրի։ Ընդհանրապես չաղմկեք, որ չբռնվենք։ Մի աղմկ։ Արիստակ ես, դու ի՞նչ ես անում այստեղ։ Ճանապարհում եմ ձեզ։ Ու տալիս հուշումը։ Եգիպտական ազգային հարստության մեջ է տակնված ձեր տոհմական հարստությունը։ Աղջիկներ, գնաց ինք աղջիկներ, գնաց ինք։ Լովիկ, հենց ավտոբուսը շարժվեց, հետևներից գնում ես։ Լովիկ, հրե հետ դեմ։ Լարի թմբլը, լարի թմբլը, Հրե վեց ժամը խոսում եմ հետ տանը, չես լսում։ Մաման էլ էր նույն բանը ասում, չէի լսում, Շևջան։ Բա ինչ էր ասում։ Չգիտեմ ինչ էր ասում, չէի լսում։ Ոյ, արդեն ռուլին քնած էր, հա։ Կանյական պետք է ասեմ նրան, մի քնի։ Չէ, Շևջան, քնած չէի։ Սխապում ես։ Հա, Շևջան, բայց ես մեղավոր չեմ։ Ո՞վ է մեղավոր։ Նշանը։ Նշանը ո՞վ է։ Սյուզին։ Ինչ Սյուզի օրը մտ, հստակ բան խոսա, հասկանամ, կտամ կսպանեմ։ Նշանը, Սյուզին նշանը ցույց տալի, Շևջան, այ նշանը ցույց տալի Սյուզին։ Գնացին։ Օրո, ես ինչ ռոմանտիկ նշան անտրի անտեր շունը։ Քշիլը։ Թագուի, դուրը դուք եք փակել վրաս։ Չէ, մենք ինչի պիտի քո վրա դուր փակեինք։ Հիջապները չկան։ Տղերքին տեսել եք։ Չէ, ինչի։ Վայ ղարիբ։ Թագ։ Թագուհի ջան, մենք որոշեցինք տղերքով գնալ ձեր փոխարեն, մեր համար մի անհանգստացեք, հոպարի գանձերով կվերադառնանք։ Ազիս նայի, ես այսօր առավոտ կոֆեի բաժակ էի նայում, մեջը կրիս տեսա։ Դե կրիսը վտանգ է, էլի։ Հետո տեսա այդ կրիսը ռեմենա գցել։ Դե դա լավ վտանգ է։ Այսինքն բան չհասկացանք։ Նայ, Թագուհին ուզում էր կրիսավարի թողեր գնար, ղարիբը ռեմենը գցել չթողեց։ Ստացվում է վտանգը կանխեց։ Այսինքն այդ ճանապարհը լինելու է հարթ ու առանց վթարների։ Լովիկ, ես ինչ արիր։ Ես քանի անգամ պիտի ասեմ հրա ռուլին մի քնի, ես չեմ հասկանում, դու մարդ ես, թե կենթանի։ Կենթանի եմ, Շևջան, կենթանի եմ, դու են ասա, դու կենթանի ես, ամեն ինչ նորմալ է։ Կենթանի, դու ես այդ ավար, հիմա ինչ ենք անելու։ Մի րոպե, ես հասկացա ինչ ենք անելու, հիմա ստեղ մեծ սպիտակ քարերով գրում ենք օգնեցեք, ոնց էլ չլինի հայկական սամալոց տեղով կանցնի, կտենա որ ներքևը գրածա օգնեցեք, քիչնի մեզ կվերցնի։ Հա, ես գիտեի որ քո ուղեղը քո գլխի պես հարթ է։ Ընդեր, fly one ինստատիվները քո համար 45 համարի ավտոբուսը չեն, որ որտեղ ուզես սկայնստես սկայնեն։ Ինչ ենք անելու այ ես։ Մենք կգնանք Սյուզիի հետքերով։ Հեսա, այս թերթիկները Սյուզինա թողե։ Մենք այս հետքերով կգնանք ու կհասնենք գանձերին։ Իմ հետևից։ Այո, պուշ, այդ կողմից ենք եկել, հələ հետքեր են կոմ են տանում։ Բայց ի՞նչ տա։ Իմ հետևից։ Երեխեք, ինչ լավ ստացվեց, որ մնացինք հյուրանոցում։ Համել շատ էի ուզում, որ իրար հետ խոսենք ու իրար լավ ճանաչենք։ Բայց իմ սիրտը ինչ-որ վատ բան է վկայում։ Ինձ թվում է տղաների հետ մի փորձանք լինելու է։ Աղջի, դու չգիտես, որ խոսքը ուժ ունի, տենց մի ասա։
Հենց հիմա լեզուդ գծի ու երեք անգամ ասա. Լեզու շորանա, լեզու շորանա, լեզու շորանա։ Պապա զիհել, օթում էլ ագրամ մանարի։ Հենց գտնես կգորաս մու։ Է, նանո, դու քո ասացներին հավատում ես։ Չասից ծեր եմ առնում։ Ինչ փորձանք, որ բռնես շատ-շատ շորերները հակներից հանեն, տկլոր հետ ուղարկեն։ Հա, բայց գիտեք, Բագրատին քանի անգամ են այդ տեսքով կազինոյից տուն ուղարկել։ Девочки, а давайте поиграем правду или действие. Շատ լավ միտքա։ Համել իրար լավ կճանաչենք։ Աղջի, բայց լավ բան ես ասում, ես եմ սկսում։ 3 6 9 12 15 18 20 21 Դե ասա, ճշմարտություն թե Կնյաշն ռիսկ։ Դե եթե ռիսկդ բողկա, ուրեմն տես ինչ եմ ասում։ Են արաբին տեսնում ես։ Դե ուշադիր լսի ինչ եմ ասում։ Հոպարի գանձերը։ Здравствуй, дорогие мои гости. Я рад, что вы здесь. И хочу вам открыть маленький секрет. На самом деле, я вас пригласил сюда, чтобы выбирать себе жену. Мой город Сарев. Тот, кто станет моей женой, будет жить как Клеопатра на моем дворце. Ты так ищи, что ли, цингур, ахчкеркин, что ли, цинган? Ճիշտը ճիշտ է, իհարկե, բայց դες որ քեզ չընտրի, ախմախ։ Ուրեմն էս սաղնախիրի մեջից հենց իմ ճակատը պիտի պատչի։ Ապակա, наслаждайтесь великолепной природой Раса Мухаммада. Բայց հալալա քո դուխին, ո՞նց է տարաբի խոսի միս կերցրիր։ Ես ասացի, հեսա քեզ սպանելու է։ Երեխեք, լավ, վերջ։ Առաջարկում եմ ապահովության համար հիմա մենակ անկեղծություն խաղանք։ Պարտվողը թող անկեղծ պատասխանի հարցերին։ Ա վդրուկ տտը սևրյոտ, այդ մեկը չեղավ, ով խապեց, անենց կանիցև սախյան մեյքափի երես չի տենա։ Ուրեմն լսեք ինչ ենք անում։ Քան այդ շեյխը մեզանից մեկին կնության չի առել, շուտ գտնում ենք այդ գանձերը ու թռնում ստեղից։ Հոպեր ջան, հետաքրիր մարդ ես, ո՞նց եք ես եկա տարածքում գտնելու այդ գանձերը։ Չեք հիշում ավտոբուս նստելուց առաջ ինչ հուշում տվեց Արիստակեսը։ Եգիպտական ազգային հարստության մեջ է թաքնված ձեր տոհմական հարստությունը։ Ռաս Մուհամեդը այդ ազգային պարկը, որի ամենամեծ հարստությունը կորալներն են, նույնիսկ կորալ հանելը համարվում է հանցագործություն։ Հիմա ուզում ես ասես ես Հոպարի գանձերը այդ կորոլաների մեջ, հա՞։ Ումնում հասկանանք, ով է սկելու այդ ծովի հատակը։ Ես չգիտեմ դուք ո՞նց, բայց ես սոված եմ։ Ղարի, ես հետդ բերելու ես բերե։ Բա Հոպար ջան, ես ի՞նչ իմանամ, թե մեզի կերակրեն, չեն կերակրի, օգտվեք։ Բա հիմա ո՞նց ենք այս նրբերշիկը ուտելու առանց եփելու։ Այս նրբերշիկը արդեն եփած է, մնում է տաքացնել։ Դե այստեղ էլ այնպես շոգ է, որ տաքացնելու կարիք չկա։ Լավ, եկեք արագ ուտենք, հասկանանք Հոպարը ինչ է եփել մեր գլխին։ Արա որ դե ապա է Հոպարը այդ իր Գանձը։ Это ты потерять моя Золушка? Да, да, это мой частик. О, я любить настоящую красоту. Пойдем, я угощать тебе чай. Просидзу с батонами бажак чай-то веричани. Չանես, գնա սրան շեղի, միջև մենք գանձերը կտնենք, բայց նայ դու չշեղվես։ Պաշտի, Ես անում այդ տրակտոր, մոտը դահանությանը չէ սկսել։ Շեֆի իմ արև,
հենց նոր ստեղ բնական համով հյութ էր դրած։ Դա չէ համն եմ հիշում, ծիրանի համով էր։ Ալա ավելի լավ է դու ճանապարհը հիշիր։ Բարձի տերտիկները ուր են, Թամի քշել, հա։ Շերջան, մի բան ասեմ, էլի։ Իսկ չենք կարա ուղղակի հեռախոսով գեոլոկացիա խփենք, գնանք հասնենք այդ Ռաս Մուհամմադ։ Հետո էլ ասում են, դիրք կարդացեք, որ զարգանաք։ Գրիմ եղբայրները մեզ լրիվ խառնել են իրար։ Բա ինչի շուտ չէիր ասում, հա։ Շևչան, մեր մեջի ասողը դու ես, ոնց ասես տենց էլ կանենք։ Դե գեոլոկացիա խփի գնանք։ Շև, բայց դու ինչ մոզգ ես, շև, լրիվ խելքի տոպրակ ես, հաստատ տենց է պետք անել, ոչ չէի ֆայմ է դրանից առաջ, էլ է մի րոպե, գեոլոկացիան։ Դենգ ինգի առաջ։ Մի րոպե։ Պի, պի, կարյաչի։ Կրասավիցա մայա, տամ դյանաս բրիգատովից ռամանտիշն է մեստը, սլեպեստ կամի ռոս, պայդոմ տու դա, յախաչուցի բյա, ուվիդիտ պեզադեշտի։ Պրերատը պատգատովից։ Պատգատովից։ Հոպարի գանձերը։ Հովի, զգուշ ես լնում հանգար չնկատեն, որ մենք ստեղ ենք։ Որովհետև եթե հանգած նկատեցին, որ մենք ստեղ ենք, քո գլուխը ջարդելու է։ Ինչի հենց իմը, շեֆ։ Որովհետև եթե հանգած ուզեցան իմ գլուխը ջարդեն, գլուխդ կջարդեմ։ Ընդերջ։ Ահա, Մարի ջան, դե հիմա անկեղծացի, երեխեք հարցեր տվեք։ This is for you. О, спасибо. Боже мой, что это? Ինչ է գովել նա? Գծույա, մրույա. Я его убью. Տեսնում ես, Ելենա ջան, այս կյանքում ոչինչ անպատիժ չի մնում։ Աղջի լավ հանգստացի, հա, քվի դեղակ, դու արաբի գլխի սարկցիր ինքդ էլ քո, հաշվը մեկ-մեկ։ Լավ, ես հարց եմ մտածել, Մարի, որն ա եղել քո կյանքի ամենամեծ սուտը, որ ասել ես։ Մարի ջան, էդ խեստ են սուս, հլ ասա տենամ, որն ա ամենամեծ սուտը։ Ամենամեծ սուտը։ Ես Բագրատին խափել եմ։ Ես հղիչ եմ։ Ահա, Լովիկ, տեսել որ Հենզելն ու Գրետելը պետք եկան։ Հաստատ ես հետքը Սյուզինա թողել, պետք է գնալ տեսնել ինչ անդեղ։ Գնացինք։ Լովիկ, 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 Մախմուր աղջիկ։ Հլա, ու դու ձիչ ես կայնած քնել ես, ես վարդի տերտիկները Սյուզինը թողել, հաստատ ներսում գանձեն ետ կապած ինչ-որ մի բան կա, արի մտի ներս մի բան մանարի գտի, ես էլ գնեմ Սյուզին գտնեմ։ Աշկա։ Սյուզես դու ես? Շեֆ, բայ Լովիկ նորա։ Ինչ Լովիկ, հոպարի գանձերը ուր են։ Հոպարի գանձերը ստեղ ֆրֆրում էին։ Այսինքն։ Տղեք աղջիկների փոխարեն են եկել, հիջաբով տարածքում ման են գալ։ Բա ուր են հիմա? Չգիտեմ, աչքիցս կորել եմ։
Չոյ տավելա հիմա էլ պատգատովից արա։ Ուն յուժելի ստեմյա ձգվան չկա։ Մեկը բռնվեց։ Հիմա նա ինչ են գալու։ Դու աղմուկես բարձրացնում, որ տարածքում հիջաբներով տղամարդիկ են ֆրֆրում, մենք պահկվում ենք, այս տղերքին բռնում են ու գանձերը մերն ա լինում։ Հասկացար, դե շուխուր արա։ This is men! This is men! Մուշինա! This is men! This is men! Պատգատով իլաց։ Ես երազա, դու այդտեղ ինչ ես եղել, հարթացի, հարթացի, հա! Շեֆ? Հա, մի քիչ ուշանայի, ամրացիդ մասին անցյալով էին խոսելը, հեն այդ փչացացի, թերակ սու դուրս ընկած ինձ, եսո։ Արեզ նահապետի ինչ եղավ է։ Գտա, գտա։ Մեսա։ Ես ինչը։ Հեռախոսի քարտը։ Այ քեզ բան, ուրեմն մենք ճանապարհ կդրենք, մեր սերը փոխենք, դառնանք Էք Արաբ, կանք հասնենք ստեղ ինչ որ չիպի համար արա։ Բռնվել եք դրան, բռնվել եք։ Գտնի արքայական տոհմի գանձերը, դա չգիտի նույնիսկ Նոստրադամուս Միշելը, գուցե հաղթեն չարին հերոսները բարի, ու տիրանան տոհմական գանձերին հոպարի, հոպ հոպ հոպարի գանձերը հով է տերը, հոպ հոպ դու լուծիր բոլոր հանելուկները, հոպ հոպ քայլարա ու կգտնես հետքերը, հոպ քոնը կլինեն բոլոր գանձերը, հոպարի։